Ներկայացնում ենք հունիսի 16-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հունիսի 16-ին մահվան ելքով վրաերթ է տեղի ունեցել Երևանում։ Շամշյան.com կայքի հաղորդմամբ ժամը 23:00-ի սահմաններում Երևանի բնակիչ 33-ամյա Վլադիսլավ Մելիքյանն իր վարած Սամանդ Մագնիշի ավտոմեքենայով Արտաշեսյան փողոցում 46-րդ շենքի դիմաց վրաերթի է ենթարկել մոտ 50 տարեկան տղամարդ հետիոտնին։ Վարորդը փախուստի չի դիմել։ Այդ պահին նշված վայրով անցնող շտապօգնության մեքենան վրաերթի ենթարկվածին տեղափոխել է Էրեբունի բժշկական կենտրոն, սակայն տղամարդը ճանապարհին մահացել է։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու հատկանիշներով, որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ։ Արցախի բանակի հրամանատարի տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանն ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Այդ մասին նշվում է Արցախի նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության հաղորդագրության մեջ։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ստորագրել է հրամանագիր, համաձայն որի գեներալ-մայոր Վարդան Բալայանն ազատվել է Արցախի հանրապետության պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալի պաշտոնից և արձակվել զինվորական ծառայությունից, երկամյա ծառայության զինվորական կեսաթոշակի անցնելու կապակցությամբ, նշվում է գերատեսչության հաղորդագրության մեջ։ Boston Globe հրատարակության պրոդյուսերը եւ լրագրող Անուշ Ալբակյանը կրկին արժանացել է Ամերիկյան ազգային հեռուստատեսային ակադեմիայի Emmy Award բարձրագույն մրցանակին։ Այդ մասին Facebook-ի իր էջում հայտնել է Ալբակյանի հայրը Արթուր Ալբակյանը։ Խնձորեսկ քարանձավային քաղաքը եւ հնագույն Դվինի բլուրները կարող են դառնալ Հայաստանի մշակութային ապրանքանիշեր։ Այդ մասին երկուշաբթի հայտարարեց Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը կինոյի մասին օրենքի խորհրդարանական լսումների ժամանակ։ Նա նշեց, որ հետաքրքրված ներդրող կա, ով պատրաստ է ներդրումներ կատարել Խնձորեսկ քաղաքի զարգացման համար, որպես Հայաստանի մշակութային և զբոսաշրջային կենտրոն։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանատունը տեղեկություն է հայտնել ՌԴ Ստավրոպոլի երկրամասում տեղի ունեցած վթարում տուժած Հայաստանի քաղաքացիների առողջական վիճակի մասին։ Հայտնում ենք, որ Ռուսաստանի Ստավրոպոլի երկրամասում Կովկաս Դաշնային ավտոմայրուղու 250-րդ կիլոմետրին Հայաստանի պետհամարանիշերով մինիվենի մասնակցությամբ վթարի հետևանքով հոսպիտալացվել է Հայաստանի 4 քաղաքացի, հայտնում է Հայաստանի դեսպանատունը։ Դեսպանության կողմից ճշտված տվյալներով տուժած քաղաքացիները տեղափոխվել են Նևինոմիսկի քաղաքային հիվանդանոց։ Քաղաքացիներից մեկն անհրաժեշտ բուժօգնություն ստանալուց հետո դուրս է գրվել հիվանդանոցից։ Նշվում է, որ ներկայում 3 քաղաքացի շարունակում է գտնվել բուժ հաստատությունում։ Դեսպանությունը մշտական կապի մեջ է Ռուսաստանի համապատասխան մարմինների և բուժ հաստատության ղեկավարության հետ։ Ինչպես հայտնում են հայկական ԶԼՄ-ները, բախվել են Hyundai Magnish-ի ավտոմեքենան և Պյատիգորսկ ուղևորվող միկրոավտոբուսը։ Հունդայի մեքենայի վարորդը եւ ուղևորը տեղում մահացել են։ Ընդհանուր առմամբ տուժել է 10 մարդ, ովքեր հոսպիտալացվել են Նևինոմիսկի քաղաքային հիվանդանոց։